Հայկական բարեգործական ընդհանուր միությունը Արցախում առաջին անգամ չէ, որ կրթական ծրագիր է իրագործելու։ Քննարկվողը կենքի է կոչվելու Հայաստանի-Ամերիկյան համալսարանի օժանդակությամբ։ Այս տարիների ընթացքում եւ վերջին ամիսների հետազոտությունը մեզ ցույց տվեց, որ ուղղությունը Արցախի իշխանությունների ֆորտեգրած քաղաքականությունը ապագան կրթությունն է։ Ավելի բարձր որակի, ավելի բարձր մակարդակի հասցնելու։ Այստեղ է, որ հայկական բարեգործական ընդհանուր միությունը Հայաստանի ամերիկյան համալսարանի հետ միասին, այսօր ինձ հետ էին համալսարանի պրովոստը, դոկտոր Դենիս Լևինսը, որը փոխնախագահն է կրթության գծով, և հատուկ դասընթացների բաժնի տնօրենը, դոկտոր Արփի Բալյանը, որոնք այստեղ են ուսումնասիրելու, տեսնելու հնարավորությունները և կարիքները, որպեսզի մենք կարողանանք համատեղել մեր ուժերը, մեր ֆինանսական միջոցները և ամերիկյան համալսարանի ընդհանուր կրթական և պոտենցիալը։ Հիմնական խնդիրը Արցախում տարբեր ոլորտներում անգլերեն լեզվի իմացության մակարդակի բարձրացումն է։ Նախատեսում են սկսել դպրոցներից, զուգահեռ նաև մասնագիտական դասընթացներ կազմակերպելով։ Անգլերեն լեզվի ուսուցման մակարդակի բարձրացման, նախապատրաստական քննությունների պատրաստման դպրոցների աշակերտների, որոնք որ կարողանան ընդունվել թե Հայաստանում, Արցախում և աշխարհի տարբեր համալսարաններ այդ մակարդակի հասցնելու։ Ապագա ծրագիրը դասընթացներ է նախատեսում զբոսաշրջային գործի, կառավարման համակարգի աշխատողների, գործարարների համար։ Ընդհանուր և զուտ մասնագիտական ժամանակակից գիտելիքների և համատությունների ուսուցանումը պիտի հնարավորություն տա ինքնուրույն ձևավորված արցախյան կառավարման մշակույթը համապատասխանեցնել ժամանակակից աշխարհում ընդունված չափանիշներին։ Հայկական բարեգործական ընդհանուր միությունը ձեռք է մեկնում այս կրթությունը հնարավորինս մատչելի և ձրի մատուցելու Արցախի ժողովրդին։ Դպրոցականների համար դասընթացները կպարապեն վերապատրաստված ուսուցիչները, աշակերտներին օգնելու է նաև նուրբ ծրագիրը, որը մեր դպրոցներում սկսել է գործել հայկական բարեգործական ընդհանուր միության շնորհիվ։ Մասնագիտական դասընթացները վարելու են հրավիրված մասնագետներ Հայաստանի ամերիկյան համալսարանից, դրանք բաց են լինելու բոլոր ցանկացողների համար։ Միանգամից տարբեր ոլորտներում տարբեր ուղղություններով կրթության որակի բարձրացում, որը որ հնարավորություն կտա թե բիզնեսմեններին ճիշտ վարելու իրենց գործը, թե պետական պաշտոնյաներին լեզվի իմացության ավելացում և նաև տարբեր մասնագիտությունների մեջ տրեյնինգներ ունենալու, համապատասխան որակավորումները բարձրացնելու։ Այսօր վարչապետ Արահարությունյանի հետ ծրագրի նախաձեռնողները քննարկեցին դրա ընդհանուր դրույթները։ Մանրամասների մշակման գործընթացն արդեն իսկ սկսված է, այն ամբողջապես ներկայացվելու է հոկտեմբերին հայկական բարեգործական ընդհանուր միության ընդհանուր ժողովի ընթացքում։ Լուսինե Ավանեսյան, Արտավազդ Գրիգորյան, օրը։